Բարև ձեզ։ Եթերում Արևմտյան Հայաստանի հերոստատեսությունը ներկայացնում աշաբաթվա լուրերի ամփոփիչ ծրագիրն Արցախի բարբառով։ Հարցազրույց Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի նհետ։ Արևմտյան Հայաստանի Խորհրդարանին նիստնա իլալ։ Ճարտար իրեք հարկանի շենքի կառուցումը համարյա պրծածա։ Ստեփանակեր Գրիգոր Նարեկացի համալսարանի 25-ամյակի նվիրված գիտաժողովա կազմակերպվալ։ Արցախա օկուպացված տարածքների մշակութային ժառանգության պահպանման հետի մեծ գործեր արվել։ ԿԳՄՍ նախարար։ 100 տոն 100 հավատ։ Հակոբավանքը վերականգնելավ մեր ազգային հիշողությունը վերականգնելու։ Անունիս ու ազգանունիս ռչի տառերը։ Քիմ Քարդաշյանը հայկական ոսկե ապրանքանիշի զարդերանշանց տվալ։ Western Armenia TV-ի եթերում տրված հատուկ հարցազրույցին վխտեն Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը խոսելա տարածաշրջանային կարևոր իրադարձությունների մասին։ Դրանք համ Արևմտյան համ էլ Արևելյան Հայաստանին հետ անմիջական կապ ունին։ Իրավիճակն ավելուծալ, հստակ գնահատականներ տվալ, պահպանելով Արևմտյան Հայաստանի հստակ տեսլականը երկիրը իրավական առումով փիս վիճակատեսունելի հետի։ Մինգել խոսալա Բրյուսելա հանդիպումների մասին, վերի մասնակցալա Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Մինգել խոսալա իրեք Ղոլյանի հանդիպումների վաղտ Ֆրանսիայի դերակատարության մասին։ Դեկտեմբերի 22-ին Արևմտյան Հայաստանի խորհրդարանի հերթական նիստն այլալ։ Վերնե նախագահալա խորհրդարանի նախագահ Լեոնարդո Բասմաջյանը։ Նիստին տարբեր երկրներա պատգամավորները են ներկայելել։ Հովերք 2021 թվականի դեկտեմբերի 18-ին են ընտրվել։ Արցախ նիստին վխտեն Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրամյանը խոսալ։ Ազգային ժողովի Արցախ նիստավը դեկտեմբերի 18-ի լիագում նիստին վերաբերվող տարբեր հարցեր են քննարկվել։ Խոսալն հանձնաժողովների ստեղծած խմբերի կատարած աշխատանքների մասին։ Արցախի Հանրապետության Մարտունա շրջանի Ճարտար քաղաքում իրեք հարկանի շենքի կառուցումը համարյա պրծածա։ Արցախ պրեսի թղթակիցների զրույցում ասալաշին աշխատանքներին իրականացնող Վարդապետյան եղբայրներ ՍՊ-ի տնօրեն Էդգար Վարդապետյանը։ Շինարական աշխատանքներ մինչև կռևն են սկսվել հայկական գյուղերի զարգացման հիմնադրամի միջոցներով։ Կռվանը յետը օգոստոս ամսին աշխատանքը վերսկսվելա Արցախի Հանրապետության կառավարության հատկացրած միջոցներով, նշала Էդգար Վարդապետյանը։ Դեկտեմբերի 21-ին Ստեփանակերտ Գրիգոր Նարեկացի համալսարանը գիտաժողովա ելար։ Վերը նվիրված այլա բուհի 25-ամյակին։ Ռեկտոր Վարդան Հակոբյանը ասում է. «Սոր Արցախ, սաղ գործող բուհերը լավ մրցում են ուրն հետ»։ Ռեկտորը հավաստում է, վեր բուհը ձգտումա ժամանակին հավասարքինա ու դաժե փորձումա ժամանակից մի պատալ առաջ ընկնե։ Այդ համալսարանը սաղ լավ համալսարանային նա օրինակ այոնում, բայց վեճ տանում մանվում է տրանց, այլ ուրան սեփական ճանապարհով նա զարգանում։ Այս տարի Արցախա օկուպացված տարածքների մշակութային ժառանգության պահպանման հետի մեծ գործեր արվել։ Արցախ պրեսը հաղորդала վերտեղ ունեցած մամլո ասուլիսին վխտեն անդրադառնալով մշակույթի ոլորտին վերաբերվող հարցերին, ծրամասին ասала Արցախի Հանրապետության կրթության գիտության մշակույթի մինգել սպորտի նախարար Լուսինե Ղարախանյանը։ Կրեցալնք մին պատար գույքային պեներ իվիլցնինք մշակույթի տարբեր տեղերում ու 2022 թվականին էլ շարունակելու ենք։ Տարբեր տեսեր են կազմակերպալ։ Շուշվա Մկրտիչ Խանդամիրյանի անվան պետական թատրոնը վերհալամ շրջիկա ու հասցեչոն է, իրան գործը շատ լավ կատարում է։ Թանգարաններին հետ երենք աշխատանքներ իրականացրալ։ Պեցրում գնհատում նաև գորգերի ցուցահանդեսի մրցույթը։ Այդ մրցույթին հադրութա արվեստի դպրոցի աշակերտներն են մասնակցալ, նշала Լուսինե Ղարախանյանը։ 2021 թվականի ամառվա սկզբին Հայաստանի Հանրային Հեռուստաընկերությունը ապրելու Արցախ հիմնադրամը միասին կազմակերպան 100 տոն Արցախ նախագիծը։ Վերի նպատակը կռվին հետևանքով տոնտող կուրծրած Արցախա բազմազավակ 100 ընտանիքների հետի տներ սարքելնա։ Ծրագրավ նախատեսված է Ասկերան Դահրավշենի կողքերքին Ստեփանակերտա 16 կիլոմետր հյուսիսարևմուտք թեզա 100 հատ տներ սարքել։ Թեզա բնակավայրի շինարարությունը հուլիսի սկզբին է սկսել։ Ծրագիրը սկսելիս Հանրային Հեռուստաընկերության գործադիր տնօրեն Հովանես Մովսիսյանը ասала. «Վերառաջին տոնը քաղաքական ռեկլամից առաջացած բյուջեի գումարավն է սրկվելու»։ Երևան դեկտեմբերի 22-ին Grand Hotel հյուրանոցումը 100 տոն Արցախ պլանի առաջընթացի նվիրված միջոցառում է ելել։ Վերին նպատակն այլ էր իրականացված աշխատանքների մինգել ընթացիկ վիճակին ցանոթանալը։ Տարբեր կառույցների ներկայացուցիչներ են հրավիրվել։ Արցախա տեղահանվածներին ստեղծված հասարակական կազմակերպությունների ղեկավարն են, ներկայացուցիչներն անհատներ, մինգել արտասահմանա հյուրեր։ Մարտակերտա քուլոտակա շենումը խնդիրն են խրեկչն, բայց քուլոտկե ցուցետի համայնքի առաջնային խնդիրը 7-րդ դարում կառուցված Սուրբ Հակոբ հավանքի վերականգնումն է։ 2021 թվականին Ռեարմենիա հարթակը նախաձեռնала Հակոբ հավանքի վերականգնման նախագիծը։ Վերիրականացնելի հետի հանգանակություն է սկսվել։
Հեռուստաաստղ ու ձեռնարկատեր Քիմ Քարդաշյանը իրան Instagram-ի էջումը այս link հայտնի ապրանքանիշի ոսկե զարդեր անշանս տվալ։ Այդ զարդը Ամերիկա Արևմտյան Հայաստանի զավակ Էնդի Սողոյանը իրան աղջկանը Սյուզիի հետ միասին ստեղծալ։ Իմ Մինգել խոխոր 20-ներին ռչի տարերը։ Կիրալա Քարդաշյանը հայերեն տարերավ ցպ նշանս տալավ։ Այս link-ն ամենահայտնի ապրանքանիշներանա։ Վերը զբաղվում է թանկ զարդերի արտադրությամբ։ Հաջորդիվ հաջողվրդական ելնինք Սարը ու Հանդի միջին պարերքը նվիրում ենք մեր դիտորդներին։ Կհանդիպինք հաջորդ շաբաթ։